Արցախի եւ հայաստանի խաղաղ բնակավայրերի նկատմամբ հարձակումները կրում են Տիրախային բնույթ։ Հատկապես Արցախի դեպքում ամեն ինչ ակնհայտ է։ Պատերազմի առաջին օրերից նաեւ Հայաստանի Գեղարքունիքի եւ Սյունիքի մարզերի մի քանի համայնքներ դարձան հրթիրային հարձակումների թիրախ։ Սկզբում երիտասան կարծվանի քեթո նաեւ Դավիթ Բե կ아가րա գյուղերի նկատմամբ հարձակումների զոհվեց 1, վիրավորվեց 2 խաղաղ բնակիչ։ Եթե սկզում խոսքը գնում էր միայն կասետային զինատեսակներին, Ապա հիմա արդեն խոսքը գնում է նաև քիմիական տարեր ողնակող զանգվածային ոչնչացման ցանկի օկտագորձմանը։ Կարևոր գործոնը ապելության խոսքը, որն առաջին օրվանից զանգվածային բնույթ է կրում։ Ադրբեջանում հայատացությունն ունի պետական աջակցություն, խրախուսվում է պետական մակարդակով։ Թաթոյանը միջազգային գործընկերներին այս ընթացքում բազմիցս զսուշացրել, ապելություն է ելելու է նոր դաշնություններ։ Ադրբեջանի զինվաճ ուժերը մուտք են գործում մեր ղերիների սոցիալական էջեր եւ տիրանում են ապորինա բար նրանց գաղտնաբարերին եւ դրան այդ էջերից սկսում են կառավարել այդ էջերը Օրեցոր շատանում են դաժանություն ապառնակող տեսանյութերը, որոնք ուղարկվում են հայկական օկտատերերին։ Ըստ Թաթոյանի սա կազմակերպած բնույթ է գրում։ Փաստացի ապածույցը հադրութի մեր երկու հայրենակիցների դաժան սպանություններ տարածվում էր կոնկրետ աղբյուրից։ Ավելի ուշ Ադրբեջանի Պաշտպանության նախարարությունը հասկանալով, որ փաստի արժև են կանգնելու հերաթրին, հետո հայտարարեցին իրենք չեն։ Հստակ գիտենք, որը edge-ն են, որ խմբերն են հետևում ենք նրանց, եւ դրանք այդ ամենը այնտեղ հրաապարակվում է միանգամից, այդ և արժանանում է հանրային մեծ այսպես գովերքանքի։ Անհերքելի է Ահաբեկիչների արկայությունը ռազմաճակատում, մարդու իրավունքների պաշտպան ու միջազգային գործընկերներին զգուշացրել է։ Նրանք պատրաստվում են այլ երկրներում եւս ահաբեկչություններ կատարել։ Միջազգային հանդրության համար սահ zga ստանալու եւ գործելու ուղերձ է։ Ակնհայտ է դառնում արդեն հետեւությունը, որ խոսքը գնում է էթնիկ զտումների մասին, որը ցեղասպանության ակնհայտ հատկանիշերով է օգտացվում տերորիստական ահաբեկչականությունը խրախուսող կամ ահաբեկչական մեթոդներ Մի բան ակնհայտ է միջազգային կառույցների արձագանքը համաչափ չէ։ Թաթոյանը ցավով է նշում, քաղաքական պատճառները գերակայում են մարդու իրավունքների նկատմամբ։ ՄԱԿ-ը Եվրախորուրդը ստեղծվել են մարդու իրավունքները պաշտպանելու համար։ Ո՞վ է հրճակել սկզբունքը, որ ովևէ մեկը չպետք է հայտնվի yezragutzum և ովևէ իրավունք չպետք է անտեսվի։ Սա ՄԱԿ-ի ոչ թե 2030 թվականը հրճակած սկզբունքներից է։ Մենք հարցադրում ենք անում, չա՞ մեր գործընկերներին։ Մենք ասում ենք շատ ներերուցուն, ովևէ մ չեղարկել է կյանքի իրավունքը Արցախում Որո՞նքը չեղարկել է Երեխայի իրավունքը Երջանի կապ ապրելու ու խաղաղ երկընկիտակ ապրելու մեր ամենակարևոր հարցերից է որ աիցել են Արցախ 2016-ի ապրիլյանից հետո ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարը Իլուր աշխարի հայտնեց, լսել են որ Արցախում մարդկանց իրավունքները խախտվել են։ Ցավոք սրտի չեն կարող գնալ եւ հաստատել դեպքերը։ Արցախի այդ ժամանակվա ՄԻՊ-ը նամակ գրեց հravirellov Արցախ։ Բնականաբար ոչ ոք չեկավ։ Հիմա էլ Արցախի ՄԻՊ-ը Իլուր աշխարի է ասում՝ եկեք Արցախ։ Նպատակը նաև որն է որ ցույց տանք որ իրականում այստեղ մեր ժողովրդավարական ինստիտուտները իրականում կայացած են ալիոչ թե Ադրբեջանում շատ ներողություն ամեն ինչ արտատպել ինչ որ մենք անում ենք այդու մարդու իրավունքների պաշտպանները զեկույցներից սկսած Ադրբեջանի ծերագիրն ամփոփող է խաղաղ բնակչությանը սփանում են ներկայացնելով դիվերսան մարդու իրավունքների պաշտպանը նորից է կոչանում եկեք Արցախ ինքները Փահեդավցյան՝ լուրեր